Today, I'm announcing another $800 million to further augment Ukraine's ability to fight in the east in the Donbass region. Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը այսօր հանդես է եկել Ուկրաինայի պատերազմի մասին հատուկ ուղերձով, հայտնելով, որ Վաշինգտոնը ևս $800 միլիոն ռազմական օգնություն է տրամադրում Ուկրաինային։ Նոր փաթեթով Ամերիկան Ուկրաինական բանակին կփոխանցի ծանր հրետանի 100,000-ավոր արկեր, տակտիկական անոթաչուներ, նռնականետեր, ռադարներ, 15 միլիոն միավոր զինամթերք, ռուսական յուրաքանչյուր տանկի հաշվով 10 հակատանկային համակարգ։ Բայդենը ասել է, որ ամերիկացիները կարող են հպարտանալ, որ օգնում են Ռուսաստանի ագրեսիայի դեմ պաշտպանվող Ուկրաինային։ Նա ասել է, թե հիացած է այս պայքարում ուկրաինացիների դրսևորած աներևակայելի արիությամբ և խիզախությամբ։ Այնինչ հիմա տեղի է ունենում Ուկրաինայում, աննախադեպ է, երբևէ հնարավոր չէր պատկերացնել, բայց մեր միասնությունը ազդանշան է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, որ նա երբեք չի կարողանա զավթել Ուկրաինան, ասել է Ջո Բայդենը։ Putin has failed to achieve his grand ambitions on the battlefield. Մոսկվան տակավին սպասում է ուկրաինացիների պատասխանին խաղաղություն հաստատելու վերաբերյալ Ռուսաստանի ներկայացրած գրավոր առաջարկին։ Այդ հայտարարությամբ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը արձագանքել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկունով, երեկ ասել է, թե տեղեկություն չունի ռուսական կողմի առաջարկի մասին։ Բանակցների կազմը նույնն է, փորձագետները մշակում են նախագիծը։ Կրկնում եմ, ինչպես երեկ էի ասել, մեր պահանջները, դրանց վերջին տարբերակը փոխանցվել է մյուս կողմին, ուստի մենք պատասխանի ենք սպասում, թեպետ մենք լսել ենք, որ նախագահ Զելենսկին ասել է, թե ոչ մի տեքստ չի տեսել։ Եվ դա էլ հարց է հարուցում, քանի որ ոչ ոք Զելենսկուն չի զեկուցում մեր առաջարկների մասին, ասել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ապրիլի 12-ին Պուտինը ասել է, թե բանակցությունները մտել են փակուղի։ Կիևը մերժում է Ռուսաստանի կազմում Ղրիմի ընդգրկումը ընդունելու և Դոնբասի երկու անջատողական կազմավորումների անկախությունը ճանաչելու Մոսկվայի պահանջը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Կիևում ընդունել է Դանիայի և Իսպանիայի վարչապետեր Մետե Ֆրեդերիկսենին և Պեդրո Սանչեսին, երկու վարչապետերը Զելենսկու հետ հանդիպումից զատ նաև այցելել են Կիևի շրջանի Բորոդյանկա գյուղ, որտեղ ռուսական բանակը ենթադրաբար պատերազմական հանցագործություններ է կատարել։ Դանիան և Իսպանիան խոստանում են մարդասիրական և ռազմական օգնություն տրամադրել Ուկրաինային։ Վարչապետ Սանչեսը ասել է, որ Իսպանիան կտրամադրի 200 տոննա զինամթերք, իսկ Ֆրեդերիկսենը հայտնել է, որ Դանիան լրացուցիչ զինատեսակներ կուղարկի։ Ռուսաստանցի գործարար Լուկոյլ ընկերության համասեփականատեր հիմնադիր և նախագահ Վագիտ Ալեքպերովը հայտնել է պաշտոնը ազատելու և ընկերության կառավարիչների խորհրդի կազմից դուրս գալու մասին։ Որոշումը ընդունվել է այն բանից հետո, երբ վերջերս Վագիտ Ալեքպերովը հայտնվել է Մեծ Բրիտանիայի սահմանած պատժամիջոցների ցանկում։ Ծնունդով Բաքվեցի ազգությամբ ադրբեջանցի Ալեքպերովի հիմնադրած Լուկոյլը Ռուսաստանում ամենախոշոր մասնավոր նավթային ընկերությունն է։ Վագիտ Ալեքպերովը համարվում է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ բարեկամական հարաբերություններ հաստատած և նրա աջակցությունը վայելող գործարար։